How much it comes? Yes, sir. Մարտի 1 հասարակական կազմակերպության անդամներին ուզում եմ ծանոթացնել ձեզ։ Ալլա Հովանեսյան նախագահ, հարգելի պատճառով բացակայում է Սարգիս Քլեյան փոխնախագահ, Առաքել Սեմրջյան աջակցող։ Մեր պահանջը բացարձակապես կապ չունի քաղաքականության հետ։ Մեր պահանջը միայն բացահայտել մարտի 1-ի վճռագործությունը, ով հրաման տվեց և ովքեր սպանեցին մեր երեխաներին։ Պատասխանատվության չեն ենթարկվել ոչ կատարողները և ոչ էլ հրաման տվողները։ Վերջերս Գևորգ Կոստայանը ասում էր, վկանների կեսը արտագաղթել են, իսկ կեսը չեն հիշում մարտի 1-ի վճռագործությունը։ Պարոն Կոստայան, եթե անցնել մի քանի տարի, երևի դուք էլ չեք հիշի, թե ինչ է կատարվել 2008 թվականի մարտի 1-ին։ Անցնի մի 10-20 տարի, ընդհանրապես գոյություն չի ունեցել մարտի 1-ը։ Սա ինչ արտահայտություն է։ 2008 թվականի մայիսի 4-ին ձեր նախագահ Սերժ Սարգսյանը իր զեկույցում ասել էր, որ հարյուրավոր տեսախցիկներ են եղել, այն էլ պրոֆեսիոնալ, հեռակառավարվող, կարողանում են խոշորացնել, հերվացնել, մոտիկացնել մեր իրավաբանները, կպարզեն այս տեսագրությունները։ Այդ բանը չի երկել ազգային անվտանգությունը և ուղարկվել է հատուկ քննչական ծառայություն։ Դա փաստեր են, որ ներկայացնում ենք ձեզ։ Դուք խոստացաք սայլը տեղից կշարժվի, գցեցիք ճանապարհային քարտեզ, գործերը առանձնացրիք, բայց ինչ եղավ, պարոն Կոստայան, անցել է 10 տարի։ Հիմա ուզում եմ, որպես մարտի 1-ի մասնակից, ինչ եմ տեսել։ Մոտավոր մոտ 500 ստադրիչներ, նրանք ջարդում էին այդ հատվածում միան Ռուսաստանի տունը, որ ասեն, տեսեք, որ ընդդիմությունը հակառուսամետ է։ Եկավ չարաբաստիկ ժամի 9-ը, սադրիչները երեխաներին տարան կրակի բերան, տրաքեց լուսարձակող ձայնային գրանատը։ Այդ ժամանակ էր, որ Քոչարյան ասում էր, ավտոբուսի հետևից կրակում են ոստիկաների վրա, սուտ, բացարձակապես սուտ։ Հիմա զոհերի մասին, 3 քաղաքացի զոհվել են Չերիմուխա 7 տեսակից, գազային նռնակից, Արմեն Ֆարմանյան, Տիգրան Խաչատրյան, Գորգ Քլոյան։ Գազային նռնակը դնում են կարաբինի մեջ, կրակում են, ուղիղ նշանառության, 4 ոստիկանի մոտ է եղել այդ Չերիմուխա տեսակի զենքը։ Մենք գիտենք այդ 4 ոստիկանների անուն ազգանունները, և դուք բոլորդ գիտեք, որովհետև դա տպվել է հայկական ժամանակ օրաթերթում, Հայաստանի կորցված գարագույն ֆիլմում, դա ես ասում եմ Սոնա Տրուզյանի շոգներից ընչած բառերը։ 4 ոստիկանը չեն քննվել, չեն քննվել բարձրաստիճան պաշտոնյաները, չեն քննվել ներքին զորքերի ոստիկանության գեներալ-լեյտենանտ Գրիգոր Գրիգորյանը, շտաբի պետերը, իրանց տեղակալները, անմիջապես կատարողները, ես վստահ ասում եմ, որ չեն քննվել։ Հատուկ քննչական ծառայությունը մենակ քննում է շարքային քաղաքացիներին, հարգելի հատուկ քննչական ծառայություն, շարքային քաղաքացիներ ինչ իմանան գիշերով 200-300 մետր հեռավորության վրա, ով ու մսպանեց։ Դուք քննեք, նորից եմ կրկնում, ոստիկանները, նրանք ամեն ինչ ձեզ կպարզեն։ Տիգրան Աբգայան, ժամկետային զինծառայող, ուղղակի խայտառակություն, որ ասեմ, ոնց ինչ է կատարվել։ Ներքին զորքերի հրամանատար Գրիգոր Գրիգորյանի շոգներից ընչած բառերն եմ կրկնում։ Իբր թե մի ցուցարար անցել է ոստիկանության 3-4 պատը, շարքերը, դրանից հետո կրակել է այդ ժամկետային զինծառայողի վրա և Գրիգոր Գրիգորյան հրամանատվել է դիպուկարին խփեք, խփել են դրա ոտին ընդամենը, արունը թափելով նորից ճեղքել է
այդ պատը փախել է, ինչեւ այսօր չեն կարողանում դրան ձերբակալել։ Դա իրականության համապատասխան ու իրակը իհարկե ոչ։ Հովհաննես Հովհաննեսյան սպանվել է Մակարով տեսակի ատրճանակից, թիկունքից, դալան մտնելու պահին մնացած զոհերը դիպուկարները կողմից։ Անցել է 17 տարի, քննել եք Վարշավյան պաշտոնյաներին, դա արդեն ասել եմ։ Այս 17 տարիների ընթացքում ներկա ու նախկին դատախազները, քննիչները ոչ թե ջանք են գործադրել բացահայտելու համար այս ամեն ինչը, այլ ամեն ինչ արել են պարտկելու համար։ Так, ես մեզ իրավական օգնություններ են տվել պարոն Արտակ Զեյնանյանը Հայաստանի 3 դատական ատյաններում 5-րդ եւ թե 6-րդ ազգային ժողովի նստաշրջանում միշտ մարտի 1-ի հարցերը բարձրացրել է Ելդաշին խմբակցության ղեկավար Նիկոլ Փաշյանը այսօրվա փաստը ձեզ վկա մեզ իրավական եւ Բարոյական օգնությունացույց տվել Հայազգային կոնգրեսը։ Բարոյական իմաստով ասում եմ, որ գիրք են նվիրել 2 հատ։ Սա միլիոն արժե։ Սա կմնա պատմություն, մեր երեխաները կկարդան եւ կիմանան, որ իրենց հայրերը զոհվել են Հայաստանի ազատագրական պայքարի համար։ Սա բարոյական օգնությունը Հայազգային կոնգրեսից։ Նույնը գիրքը նվիրել մեզ Գագիկ Ջանգիրյանը։ Շատ լավ գիրքա դայլ ամնալու պատմություն։ Так, Դիմելով իշխանություններին հույս չունենակ, մենք ամեն ինչ անելու ենք, պայքարելու ենք բոլոր մեղավորներին պատժելու համար։ Շնորհակալություն։